Իհարկե մենք ադրբեջանական կողմին տեղեկացնում ենք կրակոցների մասին եւ ասում ենք, որ մեր տեղեկատվությամբ եւ նաեւ փաստական տվյալներ ենք փոխանցում, որ այդ կրակոցները հնչում են ադրբեջանական կողմից։ Սա նաեւ հրապարակային ենք անում։ Նույն կերպ ադրբեջանական կողմը, ես փորձում եմ ուղղակի չեզոք եւ օբյեկտիվ ներկայացնել գործընթացը, նույն կերպ ադրբեջանական կողմը իրենց հրապարակային ուրեմն անդրադարձերով եւ նաեւ հանդիպումների ժամանակ ասում են, չէ, մենք չենք կրակում, դուք եք կրակում։ Եւ մենք էլ ասում ենք, դե դուք տվեք փաստական ուրեմն ապացույցներ եւ առաջարկում ենք ձևավորել համատեղ հետաքննող մեխանիզմ մասնագետների կողմից, որոնք կկարողանան ահազանգի դեպքում մոտենան կոնկրետ վայր եւ փորձեն, չգիտեմ, այդ հանգամանքները ուսումնասիրել։ Հիմա խոսակցություն ադրբեջանական կողմի հետ ունենք։ Որոշակի ըմբռնում էլ կա, անկեղծ ասած։ Ունենք այդ մեխանիզմը արդեն վերջնական ձևավորած, դե ոչ։ Ախր այս բոլորը, ինչի մասին խոսում ենք, հարցեր են, որտեղ որևէ մեկս ցավոք սրտի չի կարող միանշանակ ասել, որ վերջ պայմանավորված է, փոխըմբռնում կա, հասկանում ենք։ Միևնույն ժամանակ չեմ կարող ասել, որ ընդհանրապես մերժողական կեցվածք կա, ոչ մենք ենք ընդունում իրենց փաստարկները, ոչ իրենք են ընդունում մեր փաստարկները, ոչինչ չի արվում այս ուղղությամբ։ Ոչ, աշխատանք կա գետնի վրա։ Լիարժեք, վերջնական, բոլորիս բավարարող դեռ ոչ։